Գյուղացիդան դա միսի մետոք է արջիլ բորկված է աճարիդան։ Կոգամովիտն են։ Սաճի դա ոտ լեիպս է մետոք է բի։ Սաճի, Սարդաշորիսո կատեգորիս Սաճի դա չոյն էրսետ սաղուկատոսում Սաճի մանխաշ ջորբերնածը բոլոմիտի թեվև Սաճի լուսմատտա, այդ չաստույնը դա դայիցքո գիտոված պինալի 8-մոց կիլոգրամ ծոյնդ կատեգորիաշ։ Նախոտ ռոգոր գամիտար դեպա մողլեն է բի, ռոգորի գամոտ գեպա է շեխոտրադա վիսմողութանսի սարմատավաս։ Եկի մանամ վիդրեակ ջերջրովի տարգախսնին վանգարիշի, կետպետրոն պրինջաոս մետալոսնովի 8-մոց կիլոգրամշի գաղթն անզոր չիրգածեց ալտոգոդան դա նոդար Աբրամիշուլի գարդաբնի դան։ Եխլա բոլքված եմ թիպոս սադա իվատի ագրամ արգամովի դա շախադրայիս է գոնշի գրձել դեղա դա Սաջեպմա ու խրոպ ասի ուրատ միջն է շիուկաշույլի ուզրգտելի ատլետի էրդի կուլա մի իղո բոլքված եմ դա շիուկաշույլի դգեպա չոգ ջենշի բոլքված ես իդեղ էրդի շանսի եկցրում գազարդոս տավի սուպերակոսովանիք իդեղ ուպր գազարդոս ուպերակոսովա ջերջորովետիս էրդի տնոսի գեպս շեղի դայս չոգ ջենշի շեղուկարախելի այիտացադա նախոտ Հադա ագդով ես մարդլած կարգի գտեղայի ով մեոր է դացայի խանա, իսսև դա շեի ձլվայի գիվ է, մագրամ ամջերատ վեղար մուախերխա, թումցա խոտիտնոս իգև սուկ է, այկ իդեղ էրտխել ասի է, որկված եմ, ասետ իրամ ձալիան իշույատ Համջերատ ուկո է վեղար գամովույի դա, մագրամ այդ ատրի ալակ դա սխրիտնոլի, գասուլի արիս ծուտնակավարից առավի ջիր, գասուլի շապատրիս ացկեմի դնդա ուկո է սխրիտնոլի իմ արջովա, բոլքած է մարդլած դա դամաջորևելի դա հավիսից էլի էներգի աման բունեբրերիաց այիքով։ Ամդենատ սակատոլոս չեմպիոնի 8-մոց կիլոգրամ ծոյնդ կատեգորի աշի սրուլի է դամսախուրելուլ ատ կախդա աչիկո բոլքված է աջարիդան նիկոլոս շիուկաշույի դաժջեր